Հիմա նայեցեք։ Նախ ասեմ Շատ ճիշտ էր ասում։ Սասուն Միքայելյանը այն մարտավորն ասում էր, որ 18-ի ուտեղ ունեցած իշխանազավթումը ավելի կարևոր է, քան Արցախյան հերոսամարտը, եւ երեք Սասուն Միքայելյանն էլ երաբերում ասում էր Նիկոլ Փաշինյանը հոյակապ արտաքին քաղաքականություն է վարում, եւ ինչպես ինքն է սիրում ասել, եկեք չբզբզանք, խնդրեմ։ Ընդհանրապես Սասուն Միքայելյանը հայտնի էր նրանով, որ 20 թվականին իր մեքենայով գնաց Ջեբրայելի ուղությամբ եւ ինքը ես իր խոսքերն եմ ասում, ասաց մի կիլոմետր մեր մնացել որ թուրքերը գային, մենք 10 կիլոմետր փախանք, 400 մարդու կյանք բրկեցի։ Այսինքն ինքը գնացել էր այնտեղ որպեսզի մի կիլոմետր թուրքերի հեռվից ինքը փախներ 10 կիլոմետր որպեսզի 400, այսինքն վախկոտ, դավաճան, դասալիկ, սրիկա, ով սատարեց Նիկոլ Փաշինյանը Արցախը հանձնելու համար։ Ես չեմ ուզում այդ Սասուն Միքայելյանին անդրադառնալ, դա ոչնչություն է, ունայնություն է։ Դրան անդրադառնալը պատվից ցածր եմ համարում, որովհետև այդ դավաճան վախկոտ սրիկան ավելի վատ արարք արեց, քան բոլոր թուրքերը միասին վերցրած։ Բայց ես վիրավորված եմ զգում, որ պարոն Ջահանգիրյան, դուք բանակ եք ստեղծել, իրավակարգ եք ստեղծել։ Դուք մեծ հեղինակություն ունեք, ես ձեզ հարգել եմ, հարգում եմ եւ կհարգեմ։ Դուք ինչ եք ձեզ թույլ տալիս այդ ոչնչության կողքով քայլել։ Ես գիտեմ քո մեծ հարգանքն ու հիացմունքը սպարապետի հանդեպ։ Ես գիտեմ ձեր հարաբերությունները անկանատես եմ եղել, չէ՞ որ ես 4 տարի եղել եմ Վազգեն Սպարապետի օգնականը։ Ես գիտեմ թե Վազգեն Սարգսյանը ինչքան էր հարգում քեզ եւ ինչքան էր վստահում քեզ։ Եվ մի ամբողջ նորաստեղծ բանակի իրավակարգը վստահեց, որպեսզի դուք կերտեք։ Դա ամենամեծ վստահությունը եւ դուք փայլուն իրագործեցիք այդ գործընթացը։ Եվ ձեզ եւ այսօր դուք գտնվում եք այդ վախկոտ դավաճանի կողքին, այդ ազգուրած թալանչու կողքին, դա ձեզ պատիվ չի բերում։ Խնդրում եմ ուշադիր եղեք։ Ես դա միայն իմ կարծիքը չեմ ասում։ Տասնյակ սպաների կարծիք եմ ասում։ Երեք ես ինքս եղել եմ Վազգենի, իհարկե այդ խաժամուժից, սասունական այդ խաժամուժից հետո, որ 800 հոգի մարդ են ուղարկել դիրքեր 5600 հոգու փող են լափում։ Այդ խաժամուժից հետո եմ ես գնացել։ Ձեզ պատիվ չի բերում, բոլոր սպաները ձեզ հարգում են, ընդունում են եւ խնդրում են։ Ինձ խնդրել են որ ասեմ դուք մի քայլեք այդ դավաճան ոչնչության կողքին։ Դուք դրանով իրեն պատիվ եք բերում, իսկ ձեզ խայտարակություն։ Մի արեք դա։ Իսկ այն ինչ այդ տղան ասել է շատ ճիշտ եւ քիչ է ասել։ Սասուն, դու վախկոտ դավաճան ես, քո ասածներն եմ կրկնում, Սասուն։ Այն ինչ որ ես քեզ հեռախոսով ասել եմ, կկրկնեի, եթե եթերում չլինի, բայց երեսիդ ես ասելու եմ դեռ։ Դու թալանչի վախկոտ ոչնչություն ես։ Եվ դու պատասխան ես տալու։ Ամեն ինչի համար։